Giovanni Jetero, Hajka, Vera, Jevi Harke, Artura, ներկայացնում են Radio Football. Բաց չթողնեք ոչ մի թողարկում. Ծրագրի գործընկեր Vivaro ընկերություն. Բարի լույս, սիրելի ռադիո ֆուտբոլասերներ, Վանի եթերը ինչպես մի շաբաթ օրը ժամը 14:00-ին շարունակում է ամենաֆուտբոլային հաղորդումը, ռադիո ֆուտբոլն է եթերում, մենք ունենք այսօր շատ հետաքրքիր հյուրեր, շատ հետաքրքիր հաղորդում է սպասում, ինչու, որովհետև վաղը տեղի ունենալու Անգլիայի պրեմիեր լիգայի երկրի պատմության ամենասկզբունքային, ամենալարված հանդիպումը Manchester United Liverpool հանդիպումն է Երևանի ժամանակով ժամը 20:00-ին է սկսվելու այդ հիանալի հանդիպումը եւ այսօր մենք հրավիրել ենք երկու ակումբների ֆանատներին որոնք սիրում են այդ թիմը գիտեն ամեն ինչ այդ թիմերի մասին եւ մենք սպասում ենք որ լինելու է շատ թեժ, շատ լարված եւ հետաքրքիր հաղորդում, այդպես էլ վստահ եմ կլինի, բայց մինչ անդրադառնանք հյուրերին հիշեցնեմ որ մեր գործընկերն է Vivaro ընկերությունը որը օգնում է մեզ կատարել խաղադրույքները հաճույքի համար բացառապես նրանք գործընկերներն են Վերան եւ Արտուրը։ Շնորհակալություն։ Միանգամից ներկայացնեմ հյուրերին, թե Վերա։ Ներկայացնես։ Միանգամից ներկայացնեմ։ Ուրեմն в левом углу ринга, ինչպես ասում են, Սերոփը հիմա դիտեմ ինչ է թույլտասին։ Սկսենք Manchester United-ի ֆանատից, այսօր մեր հյուրն է Հարություն Սեմերջանը։ Հարային հեռուստաընկերության գլխավոր ռեժիսորը, ով միաժամանակ նաև հանդիսանում է Manchester United-ի մոլի երկրպագու ֆանատ, Հայկի կոլեգան, իմ կոլեգան է, այո, եւ նույնպես իմ կոլեգա Liverpool-ի ֆանատ, սպորտային լրագրող, ռադիովանի հաղորդավար Սերոբ Օհանյանը, ով մեզ մոտ հյուր չէ, արդեն 4-րդ հաղորդավարն է եւ հաղորդավար է դառնում։ Ես նվեր ունեմ հարություն ձեզ համար, քանի որ Սերոբ մեզ մոտ մշտական հյուր է։ Ես այսպեսի բան եմ վերել հաղորդմանը, որպեսի Սերոբին մի քիչ շեղենք, տխրեսենք։ Մի քիչ շեղենք եւ նեղենք։ Օ՜։ Liverpool-ը Սևիլիա։ Այո, այո։ Այդ շարֆն է Վերան վերել, իհարկե Սերոբին դա իհեսնում է միայն երևի վատ էմոցիաների մասին, վատ տպավորությունների։ Մենք հյուրերի հանդեպ հյուրընկալ ենք։ Շնորհակալություն Լվերի համար, Սերոբին Լվերի համար շնորհակալություն։ Բարիօր, արգելի հյուրեր։ Բարի օր։ Շնորհակալություն, որ հրավեր ընդունեցիք։ Շնորհակալություն հրավերքի համար, իհարկե։ Մենք հարցում ենք անցկացրել, անկեղծ ասեմ, ես Facebook-յան image-ում Manchester United-ի ֆանատներ էինք փնտրում, որոնք կարող են իհարկե ակտիվ հետաքրքիր քննարկել այս հաղորդումը եւ մեր ընտրությունը կանգնեց Հարությունի վրա, որովհետեւ նա շատ հայտնի երկար տարիների ֆանատ է Manchester United-ի, մենք անպայման կճշտենք որ ժամանակից է սկսել երկրպագել։ Ֆերգյուսոնից առաջ United-ի երկրպագունը դժվար լինեին։ Դժվար լինեին։ Որ ժամանակից է սկսել, միանգամից։ Ֆերգյուսոնից առաջ 86-ից առաջ երևի թե, հա, եթե ավելի տարեթվերով փորձենք քննարկել, Manchester United-ը բավականին միջ շաք թիմ էր։ Այո։ Թիմում որոշ ֆուտբոլիստներ տարապում էին ալկոհոլիզմով ու նման պրոբլեմներով անգլական ֆուտբոլին հաճախ։ Նույն այդ ժամանակ բայց մեծ Սեր Ալեքսը հենց թիմի փոփոխությունը սկսեց այդ խնդիրը լուծելով եւ ունեցանք այն ինչ ունեցանք առաջին նվաճումը, եթե հիշում եք, կամ կարդացել եք 90 թվականի Անգլիայի գավաթն էր, 91-ին արդեն գավաթների գավաթի եզրափակում Բարսելոնայի հարցերը լուծվեց։ Քյուզի 2 գոլի շնորհիվ 2-1։ Դա էլ իմ համար ծանր հիշողություններ են արդեն։ Այո, արդեն իսկ որ տարվանից սկսեցիր երկրպագել, միգուցե ինչ-որ ֆուտբոլիստի պատճառով կամ հենց Ֆերգյուսոնի կամ։ Չէ, Ֆերգյուսոնի պատճառով չի, ինձ մոտ Մանչեսթերի հետ է որտ դառնալը, այսպես ասած, ֆանատ դառնալը, ավելի շատ 99 թվականի տրեբլի արդյունքում ես շատ սիրեցի այդ թիմին եւ իր պատմությունը ինձ իհարկե ամենաշատը գրավեց։ Եվ հատկապես 58-ի ողբերգական տարին եղավ այն հիմնական պատճառը, որ ես հետևում եմ այդ թիմին ու համարում եմ ինձ Manchester-ից մեկը։ Նույնիսկ այդպես։ Այդպես։ Այո, ընդանիքից մեկը Manchester-ից։ Այո, այո։ Դե Սերոբին, գիտենք երբ են սկսել, վաղուց, շատ վաղուց։ Այն մոտ ճիշտ ասած չեր լինի ընդհանրապես ոչ մի թիվ բացի Երևանի Արարատից, եթե սովետական միությունը չփլուզվեր եւ մենք չկորցնեինք մեր հյառի թիվը։ Դրանից հետո իսկ մնաց Հայաստանի հավաքականը, բայց
90 թվականի աշխարհի առաջնության ժամանակ ես սիրարվեցի Անգլիայի հավաքականին, որը խաղում էր ես կիսաեզրափակիչում, հիշում եմ Գերմանիայի հետ, եւ այդ Գասկոյնի արդյունքները, հա, այո, այո, այդ կիսաեզրափակիչը, եւ այդ թվում խաղում էր մի խաղացող, որը դառավ իմ համար ամենասիրելի խաղացողներից մեկը, Քրիս Վոդլ։ Ինքը խաղում էր Օլիմպիկում Մարսելի, հետո որ Տոտենհեմում, ինչը ոչ Գարի Լինեկերը օրինակ։ Հենց Վոդլը իր խաղավ ոչ ոք։ Բարսելոնակը սիրեր սերոփը դրանից հետո։ Չէ, դրա համար ես սկսեցի, երբ որ Լինեկերը բանը Վոդլը վերադարձավ Անգլիա, ինքը խաղում էր Շեֆիլդ Վենսդեյ թիմում։ Ես սպասում եմ, որ Շեֆիլդը այս տարի կվերադառնա Պրեմիեր Լիգա, որտեվ դա իմ երկրորդ թիմն է, որին ես երկրպագում եմ այդ խաղացողի պատճառով։ Բայց հետո Վոդլը ավարտեց իր ելույթները եւ այդ իր տեղը զբաղացրեց Մակմանը։ Նորից Լիվերպուլի լեգենդ։ Լիվերպուլի լեգենդը Մակմանումից հետո մի քիչ անց, այդ 94 թիվն էր, որ ես սկսեցի Լիվերպուլին երկրպագել, նայել ավելի շուտ ինձ սիրելի խաղացողին։ Ավելի Անգլիայի հավաքականից առաջացել։ Այո, հետո Մայքլ Օուենը, որը շարունակեց այդ եւ ավարտեց իր կարիերան մեծ ակումբում։ Այո, ավարտեց ինքը 100 մեծ ակումբը, ինչի՞ չէ։ Այո, եւ դա ոնց որ մի քանի խաղացողի դիելնելով Լիվերպուլը դարավ ինքն է 94 թվից միջև այսօր, այսինքն երկու թիմ, որոնք հանդիպում են անգլական ֆուտբոլի հենասյուններ վերջի տասնամյակների ընթացքում, հա, հեսա ասեմ, միջի տասնամյակներ Լիվերպուլը 70-ի վերջ 80-ականներ գալի է, այսպես որպես երա Լիվերպուլը 70-ականներ 3 անգամ չենք հաշվում 1800-որ թվականի Անգլիայի առաջին չեմպիոնին, դրանից հետո 90-ականներից մինչև վերջերս Մանչեսթերն է համարվել, այո, մոդան իմ Մանչեսթերը 50-ականներում էլ է շատ ուժեղ, միջև 70-68-ին առաջ Եվրոպայի գավաթը վերադառնալու 70-ականներին Սիթին էր շատ ուժեղ, մենք հետաքրքիր զրուցեցին գովազդուն ենք, հա, իսպանին, դեսեն գովազդ վերադառնան կու արդեն հենց այս խաղի մասին ցանկացած շարունակում են քննարկել Մանչեսթեր Լիվերպուլ հանդիպումը, որը տեղի ունենալու վաղը, եվ երևի ներկայացնենք սկզբից ընդհանուր պատմություն այդ թիմերի խաղերի վիճակագրությունը, Արտուր, կարող ենք հիմա վերհիշել, թե այդ թիմերը քանի խաղ են իրար հետ խաղացել եւ ով ունի առավելություն այս պայդերության, որտեղ բազմաթիվ խաղեր են եղել, գիտենք անգլական թիմերը իրար հետ խաղում են տարբեր մրցաշարերում, Անգլիայի պրեմիեր լիգան դրանցից մեկն է ընդհանրապես, իհարկե ամենակարևորը։ Արտուր, ինչ վիճակագրություն ունենք։ 198 խաղ են անցկացրել այս թիմերը իրար հետ եւ 80 անգամ հաղթել է Մանչեսթեր Յունայթեդը, 65 անգամ Լիվերպուլը։ Այո։ Եվ երկուսն էլ 53 անգամ ոչ ոքի են խաղացել միմյանց հետ։ Ո՞նց է տենց հավասար։ Այո, ուղղակի բռնել է, տենց։ Դե անկասկած վերջի 20 տարվա ընթացքում 91-ից սկսած մինչև այսօր այդ առավելությունը Մանչեսթերը հավաքել է այդ տարիներին, որտեղ Ալեքս Ֆերգյուսոնը սարքեց Մանչեսթեր Յունայթեդից իսկապես հզորագույն բաստիոն, որը չգիտեմ, դե դա իսկապես մարզիչի մեծությունն է։ Անգլիայի ֆուտբոլի ֆլագմանը դա Մանչեսթերը։ Ես չեմ հավատում, որ մոտակա ժամանակներս Ֆերգյուսոնի նման մարզիչ ընդհանրապես։ Ես հավատում եմ։ Մորինյոն։ Ոչ։ Մոդիկ էլ չի Գվարդիոլան։ Ոչ։ Գվարդիոլան ինձ թվում արդեն որոշակի խնդիրներ ունի։ Հովսեփյանը։ Գվարդիոլան հասկացավ, որտեղ է իսկապես։ Հասկացավ, որ դա նի։ Շատ գովեցինք Գվարդիոլան։ Եկավ եւ հասկացավ, որ դա նի։ Ոչ թե կարելի է Գրանադային մի ոտի վրա կանգնած գրել։ Իդեպ ասենք, որ Liverpool United խաղի հենց հետաքրքրությունը նրանում է, որ United-ը Liverpool-ից ընդամենը 3, հա, միավորը 3։ Չէ, 5 միավոր։ 5 միավոր կարող է դառնալ 2։ Եվ 3 միավոր նա արդեն 4-րդ է։ 4-րդ է։ Այսինքն Manchester United-ը արդեն նայում է դեպի Champions League-ի կարիակ։ Իմ կարծիքով սիտուացիան ըստ իս սենց է։ Եթե Մանչեսթերը կարողանում է 3 միավոր ձեռք բերել վաղը, ինքը միանում է չեմպիոնական պայքարին։ Նորից միանում է, որտեվ եթե Լիվերպուլն է հաղթում, Լիվերպուլը բավականին մոտենում է Չելսին։ Իսկ մենք գիտենք, որ Չելսին անցյալ տուրում պարտություն է կրել եւ այս տուրում Լեյստերի հետ Լեյստերի հարկի տակ, ու ինֆորմացիա կա, որ Կոստան կարողա չմասնակցի խաղին։ Դա շատ մեծ խմար։ Եվ ընդհանրապես 10 միավոր դա արդեն կարելի է ասել 3 խաղ։ Իսկ պարտվելով կորցնում, ահա հնարավորությունը Չեմպիոնս լինելու։ Ըստիս դա դաժե քարիակ մտնելու խնդիրներն են նորից դժվարանում եւ բարթանում։ Բայց քարիակում էլ վերջին այդ 3-4 տեղերի
տարբերությունը այնքան քիչ է United-ի հետ։ Ընդհանրապես շատ 41-ը ունի Arsenal-ը, 5-րդ տեղում, 4-րդում Tottenham-ը։ Այո, 4-րդում City-ն եւ Tottenham-ը 42-ական։ Manchester-ը 39-ը միավոր ունի եւ իրոք կարող է մտնել չեմպիոնական պայքարի։ Հարութ, հարցը քեզ, վերջի արդեն 7 հա հանդիպում անց մեջ հաղթում է Manchester-ը առաջնությունում։ Առաջնությունում որ թվականից արդեն 2006-ից թե որից չէր եղել նման հաղթարշավ 9-ից ոնց որ այսինքն լավագույն տարիների այդ արդյունքները ոնց որ թե վերադառնում են քո կարծիքով ինչով է դա պայմանավորված ամենամեծ ներդրում այդ արդյունքների մեջ Մորինյոյի որոշումներն են թե կոնկրետ ֆուտբոլիստների ուղղակի լավ մարզավիճակը դա պայմանավորված էր նաև համբերությամբ որ պետք էր համբերել որովհետև եթե հիշում եք Աշնանը հատկապես մեր շատ սիրելի Հենրիկի հետ կապված խնդիրները բազմիցս բարձացվում էր մամուլում, մեդիաներում եւ նույնիսկ մեր զրույցներում ինչու չի խաղում մեր տղան United-ում, ինչի ենք ձեռք բերել իրան տենց գումարով եւ ինքը չի խաղում։ Այո։ Բայց այդ հարցի պատասխանը երևի թե Ժոզեն ամենալավը գիտեր եւ նա սպասում էր ու ես ինքս սպասում էի։ Ինձ ամեն անգամ շատ դժվար էր մարդկանց հետ շփվել ու այդ հարցին պատասխան փնտրել գտնել, որտեղ այդ հարցի պատասխանը գրեթե ոչ մեկ չուներ։ Բայց մենք հիմա տեսնում ենք որ Հենրիկը բավականին փոխվեց այդ 2-3 ամսվա ընթացքում նրա մոտ այն ագրեսիան լավ սպորտային որը չկար անգլիական ֆուտբոլին շատ կարևոր մենք հիմա տեսնում ենք դա որը մտնում է բոլոր տեսակի պայքարների մեջ որը պրեսինգին է մասնակցում թիմի էլի ագրեսիվ պրեսինգին Ժոզան հատուկ կատաղացնում է Հենրիկին հա գուցե ավելի մոտիվացնում է գուցե ավելի պատրաստում է անգլիական ֆուտբոլի որոշումը որ ինքը մենք հիմա արդյունքում տեսնում ենք որ ճիշտ էր որտեվ դեկտեմբերին նա խփեց 3 գոլ ունեցավ մի քանի ասիստ եւ ընդհանրապես նրա խաղերին մոտենալու մակարդակը փոխվեց որտեվ անգլիական ֆուտբոլը ունի իր սպეციფიկ խնդիրները Որը նաև ունի յուրաքանչյուր բարձր երկրի առաջնություն, որովհետև Հենրիխը միջև Մանչեստեր գալն էր, պրեսինգին մասնակցում էր, որտեվ ինքը գլոբի Ինքը Մանչեստեր Սիթիի հետ խաղում ոչ մի պրեսինգին չէր մասնակցում։ Մանչեստեր Սիթիի խաղում եկեք չմոռանանք, ինքը նոր ապակինվել էր վնասվածքից ու մեծ հարցեր ապակինվել էր թե ոչ, որտեվ ինքը շատ լուրջ վնասվածք ստացավ Չեխիայի հետ խաղում։ Եվ իմ համար շատ անակնկալ էր իրան տեսնել այդ խաղի ժամանակ։ Հիմնական կազմում էր։ Հիմնական կազմում ինքը պատրաստ էր դրան։ Ու դա պարզ եղավ, ինքը նոր Սերժ ջան, ինձ թվում է Մորինյոյից ոչ մեկ ավելի լավ չի գիտի, ինքը պատրաստ էր խաղում, թե ինչ։ Ինսայդերսկի։ Մեզ մոտ մի քիչ ավելի շատ դեն չի գիտեմ մեդիա ինֆորմացիաներ, բայց գլխավոր մարտից լավ ոչ մեկ չի գիտի։ Ինչու Մորինյոն իրան դրեց մեկնարկային եւ ինչու նրան փոխարինեց։ Բայց մի բան էլ նշեմ, Արուտ, իմ կարծիքով Մորինյոն այնպեսի մարդ է, որ նույնիսկ իր սխալները վերացում է իր առավելությունները։ Այսինքն ինքը երբեք չի ասի, օրինակ, հա, եթե նույնիսկ զգա, որ ինքը մի քիչ ինչ-որտեղ ուշացրել է, ասի, դե ես ամեն ինչ հաշվարկել եի։ Ինքը նույնիսկ վերջի ես օր առաջ տված հարցում, ասաց ես միշտ վստահ եմ իմ ուժերին։ Երբ ջայնը զանգես։ Ես ասում եմ ժամը։ Ես եմ ավելի շատ որ 20 տարի չի դարը չեմպիոն, ինչպես միշտ կծեց մի հատ Վենգերին, չգիտեմ երբ կդաթարի, եթե երևի երբեք, որտեղ Բարսելոնա դժվար չի։ Վենգերը շատ շուտով լքելու է։ Այո։ Իստմա չի լքել։ Դաժան վերաբերում է Վենգերին կարծում։ Իսկ իմ կարծիքով Հենրիկ Մխիթարյանը չխաղալ, ես մնում եմ կարծիքի, որ դա անznական ինչ որ երի Մորինյոյի հետ ինչ որ բան այն չէր որտեղ խաղային ոչ մի պատճառ չկար եւ ոչ մի մարզիչ ֆուտբոլիստին 3 ամիս չի կատաղացնում նստածներով բայց կատաղացնել բառը ինձ թվում է քիչ ճիշտ չի ավելի շատ ադապտացնելու խնդիր ուներ եւ անգամ հայտացուցակում էլ չկար այդ դեպքում բացարձակ վատ ամենա քիչ կապը դե ունեցող խաղացողն էր Պոգբան բայց հիմա արի տեսնենք հիմա ինչ է անում Պոգբան Նույն բանն ասում եմ, եթե ինքը ինչ-որ մեկին կատաղացնում, Պոգբայի կատաղացնում։ Էլ եմ ասում, պատճառները ոչ մեկ չի գիտի, իրական պատճառը ինչպիսին ա եղել, որ Հենրիկն էլ չի, որ չէր մասնակցում ընդհանրապես։ Նրան ինչ-որ քանակի ժամանակատված տրամադրվել է լիգա Եվրոպայի խաղերին։ Չէ, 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 հոկտեմբեր ամսին նա հայտարարեց։ Տրավմայից հետո նա մոտ 1 ամիս հայտարարությունը չկա։ Նա խաղաց Եվրոպայի լիգայի, Եվրոպայի լիգայի Ֆեյնորդի հետ հանդիպմանը, մենք իրան Չէ, Ֆեյնոր Բեշիկտաշը Բեշիկտաշը։ Բայց նաև դուք մոռանում եք այդ ժամանակ United-ի վիճակը։ Նա հաղթում էր 1-0 ներով, չէ, այդ թիմը իրեն ձեռք էր տալիս, հետո սկսեց United-ի վատ խաղերի շրջանը, որտեղ Մխիթարյանը ինչպես ինչ-որտեղ օգտվեց առիթից եւ հայտնվեց։ Ուղղակի Մխիթարյանի պոզիցիայում լիքը խաղացողներ կա, որտեղ կոնկուրենցիա շատ բարձր է։ Չի կարելի նման բաներ ասել, ասենք մատան թույլ ֆուտբոլիստ չի։ Ես Manchester United-ի երկրպագու չեմ։
գիտեք օբյեկտիվ է պետք խոսել։ Օբյեկտիվ խոսանք։ Այսօր Հենրի Մխիթարյանի նման արագ մտածող, արագ շարժվող խաղացող Մանչեսթերը չունի։ Երբ որ Հենրին չի խաղում, մենք միանգամից տեսնում ենք ինչքան դա դառնում։ Բայց մենք երկու ամիս առաջ դա չէինք տեսնում, Սերո, դա էր հարցը։ Լավ, անդրադառնանք հիմա Մանչեսթերին, հիմա Լիվերպուլին, Մանչեսթերը վիճակը լավ է, Մանչեսթերը հիմա լավ տրամադրություն ունի, բնականաբար հաղթարշավ եւ այլն եւ այլն։ Լիվերպուլի մասին դա չի կարելի ասել, որովհետեւ անակնկալ արդյունքներ է գրանցվում, Արտուրը դրա մասին շատ լավ գիտի, որովհետեւ շատ ուրախալի արդյունքներ համար։ Սերո, ինչով է պայմանավորում։ Առաջինը, եթե մենք խոսում ենք Պլիմուտի մասին, խաղը գավաթային, Լիվերպուլը այդ խաղին ունեցավ ամենաջահել կազմը ընդհանրապես Լիվերպուլի բացի։ Ինչու, բայց ինչու դա ունեցավ։ Որտեղ վստահ էր, որ կանցնի այդ կազմը։ Առաջինը վստահ էր, որ կանցնի, երկրորդն էլ իհարկե դա հնարավորություն է ջահել Լիվերպուլի ակադեմիայի ֆուտբոլիստների համար եւ այն ֆուտբոլիստերի համար, ովքեր ոչ են խաղում։ Իրանց շանս տալ, ցույց տալ իրանց որակները։ Այս անգամ չստացվեց, բայց ես վստահ եմ, որ այդ վստահությունը մեջ չկա, որ Պլիմուտը անպայման կհաղթարվի մյուս խաղում, իսկ Սաուգեմպտոնը այդ խաղը երիտասարդ կազմով, հա, մասնակցել են Լիվերպուլի շատ վատ խաղեր, շատ թույլ խաղաց Լիվերպուլը, չստացվեց Լիվերպուլի խաղը։ Պաճառները կարելի է իմ կարծիքով, պաճառները նրանում էր, որ այսօրվա դրությամբ ամեն մի գծում մի-մի խաղացող պակաս է Լիվերպուլը։ Մատիպը, որը երկար ժամանակ ապաքինվում է, բայց չեմ ասի, որ ամենամեծ խնդիրը մեզ մոտ պաշտպանությունում է Լիվերպուլում ավելի շատ։ Կիսապաշտպանություն մենք կորցրեցինք իսկապես լավագույն խաղացողներից մեկին Անգլիայի, այսօրվա կիսապաշտպան ապաքին Անգլիայի հավաքականի, երբ Ռունին չի խաղում, հա, Հենդերսոնին։ Հենդոն Հենոյի դեմ։ Այո, Հենդոն։ Իհարկե Հենոն մեր ուժը։ Հենդերսոնի պակասը զգացվեց բոլոր խաղերում, նույն Սանդերլենդի հետ խաղում, որ ոչ ոքի պրծավ խաղը։ Եվ հարցակողական գծում երկու հոգի մարդ է այսօր պակասում, պակասում էր ավելի շուտ, դա Կաուտինյոն էր, որը վնասվածքից հետո նոր ապակինվեց եւ կես ժամ խաղաց ընդամենը, եւ իհարկե Մանեն, որը գնաց Աֆրիկա։ Եթե դու թամում կորցնում ես 4 կարևորագույն խաղացողներին, դժվար է իսկապես ցույց տալ նույն ֆուտբոլը, որ դու ցույց ես տվել, բայց մենք եկեք չմոռանանք, որ Լիվերպուլը դուրս եկավ Boxing Day-ից այդ բոլոր խնդիրներով, ընդամենը 2 միավոր կորցնելով Սանդերլենդի հետ, հաղթարարվեց Սիտին, որը շատ կարևոր էր, 1-0 հաշվով։ Եվ հիմա սպասվում է այս խաղը, ես հուսով եմ, որ Հենդերսոնն էլ Կաուտինյոնն էլ կլինեն կազմում, մեկնարկային կազմում, եւ շատ հետաքրքիր խաղ կլինի։ Մենք կազմերը կվերլուծենք քիչ անց, հիմա գնում ենք հետաքրքիր գովազդի, մի քանի րոպեից վերադառնանք եւ շարունակենք մեր հետաքրքիր զրույցը։ Վերադարձանք եթեր, ֆորս մաժորային իրավիճակ, նկարվելու շտապ առերություն առաջացավ, հիանալի փոքրիկ երկրպագուներ էին եկել մեր տաղավար, ինստում են նրանք երկրպագել են Մանչեսթերին վաղուկա, որտև Մխիթարյանի հենց ինքնագիր է իրենց շապիկների վրա էր, հիանալի է։ Լավ, անդրադառնանք մեկնարկային կազմերին և տեսնենք, թե ինչ հավանական կազմերին, իհարկե, Հարութ, քո կարծիքով վաղը լինելու է ստանդարտ կազմ, ոնց որ թե Իբրահիմովիչը վերադառնում, այսինքն վերականգնվել է։ Այո։ Իմ կարծիքով, քանի որ երկու գավաթային հանդիպում United-ն էլ ունեցավ վերջի մեկ շաբաթվա ընթացքում, ընդդեմ նույնպես Մորինյոն տվեց հնարավորություն որոշ գլուցի ոչ ֆուտբոլիստերի հանգստանալու, մասնավորապես Պոգբա, Մխիթարյան, Իբրա, Վալենսիա, Էրերա։ Եթե հինգնել բավականին լավ մարզավիճակում են եւ համարվում են հիմնական խաղացողներ թիմի, ինստ մայ 5-ն էլ կլինեն մեկնարկայինում, կենտրոնական պաշտպաններ իմ կարծիքով կլինեն Ջոնսը եւ Սմոլինգը, որտեվ Ռոխոն որոշակի խնդիրներ ուներ առողջական, բայց կարող է մեկնարկայինում ուղղակի չլինի Ռոխոն, եզրերում ինստ մայ Վալենսիա եւ Դարմյան կամ Բլինդ այս տարբերակը կլինի։ Սպորսրուն հենց Դարմյանի օկտինը, օրինակ, կարծում եմ Դարմյանը կլինի սպորսրուն հավանական կազմը։ Ռունի վերադարձը մի քիչ ուզում եմ հասկանալ ռեալը թե չէ, շատ ես կուզեմ, որ նման հանդիպում լինի, որտեվ սա պատմական հակամարտություն է, ու Ռունի միայն անուն է այդ խաղի մեկնարկային կազմում, արդեն մեզ ոգևորումը արդեն որոշակի ֆորայա առաջացնում։ Լիվերպուլի երկրպագունները ունեն չանդ, գրիչալ կա, տենց ասած Ռունի դեմ, ոչ
Մանչեսթերին հիշեցնում են, որ ձեր հերոսը Լիվերպուլից է տղեկ։ Բայց ձեր հետ կապ չունի։ Ձեր թշնամի դեմ է Լիվերպուլի։ Լիվերպուլի հերոսը ձեր թշնամի Էվերտոնից է, խնդրեմ չմոռանալ։ Վաղվա օրը ընդհանրապես Լիվերպուլ Մանչեսթեր հակամարտության օրն է, որտեվ Էվերտոնն էլ Սիթիի հետ է խաղում վաղը։ Այո, քաղաքային ուժի հակամարտությունը։ Այո, վաղը հենց այդ երկու քաղաքի հակամարտությունն է լինելը։ Անդրադառնանք Լիվերպուլի կազմին, դե արդեն հարցակողական գծում երևի ստանդարտ։ Իբրա եզրերով Մխիթարյան, Մարսիալը լավ, Մարսիալը լավ մարզավիճակ։ Մարզավիճակա ձեր գվերել վերջերս, ես կուզեի, որ ինքը լինի մեկնարկայինում եւ Պատնապադաշի Պոգբա կամ Ռունի, չգիտեմ ոնց։ Իսկ ինչի՞ ոչ Ռեշվորդը Մարսիալի տեղ։ Որը Մանչեսթերի Ռեշվորդը ես ավելի կնախընտրի փոխարինման դուրս ուժեղացնել որպես ֆուտբոլիստ, որտեղ վաղվա լարվածությունը եւ հոգեբանական ֆակտորը բավականին մեծ է։ Մարսիալին 10 միլիոն պետք է, ոչ թե Մարսիալին։ Մարսիալին 2 գոլ է պետք, որպեսզի 10 միլիոնը վճարենք։ Չփչացնի էլի Մոնակոին։ 60 միլիոն առել են, նրանք 10 միլիոն։ Բացի դրանցելի կավելացնի, եթե էլի։ Մենակ եթե հիշում եք անցյալ տարի Մանչեսթեր Արսենալ խաղին, Ռեշվորդը բավականին հաջող խաղաց եւ 2-0 2-1 Իմ կարծիքով Ռեշվորդը այսօր ավելի լավ է պատրաստված, նորամուտը շատ հաջող էր։ Ավելի հետաքրքիր։ Դե կարևորը վաղը դասեր ունի, թե չէ նա կարող է դպրոց։ Կարող է դպրոցից ուսացած երկրորդ խաղարկեսին հասնել։ Չավարտեց դպրոցը։ Դե երևի ավարտել է։ Իրանց մոտ մեծպես այնց ավակ դպրոցը այնտեղ երկար սովորում են 12 տարի։ Հարգելի պատճառով գնա։ Ձերով Լիվերպուլին են կանդրադառնում, ավելի շատ խնդիրներ ունի Լիվերպուլը։ Աչից եւ ձախից պաշտպանությունում իհարկե կխաղան Կլայնը եւ Միլները, որը դարավ ձախ պաշտպան եւ լավագույններից մեկը էս մեկն է այսօր Անգլիայում։ Ինչո՞ւ ասում են ունիվերսալ ֆուտբոլիստներից։ Հա, ամենա ունիվերսալն է երեւի ընդհանրապես, հա, չէ, գայդ է պաշտպանություն չի խաղացել։ Բլինդը նույնպես խաղացել է, խաղացել է աչ պաշտպան։ Դե շատ քիչ, չի եղել։ Առաջնությունում խաղում էր։ Ո՞վ է լինելու դարպասապատ, չգիտեմ, Կարյուսը վերջի խաղը շատ լավ խաղաց, բայց չգիտեմ։ Բայց ինքը Կարյուսն է։ Ինքը Կարյուսն է, Մինյոլեն, ասենք շատ մեծ է։ Իսկ Մինյոլեն էլ ինքը Մինյոլեն։ Սենց ասեմ, ոչի բան չեն գործում եւ չեն ձեռբերում, ով ուզում է կանգնի։ Կիսապաշտպանությունում ես հուսով եմ, որ լավագույն կիսապաշտպանը, լավագույն պաստվողը այսօր Անգլիայում դա տվյալներն է, Մինայի վրա տենց, ուրեմն Ջորդան Հենդերսոնը տալիս է միջին 86.8 իսկ Պոգբան 73.6 իսկ Էրերան Էրերան 70 եւ 9 Սաղի վրա դոսիե ունի սերոնը պետք է այդ իստոչնիկը բաց կամ այդպես բայց հաշվի Լիվերպուլը ինչ արժեն ֆուտբոլիստները դա է մեծ պրեմիեր լիգայի կայքն է տալիս իսկ արդյունքում այդ փոխանցումները ինչ որ օգտակար են լինում թե այնպես ձեր խաղադաշտում իրա փոխանցում ոչ մենք հնարավոր է Լիվերպուլը խփելա ամենաշատ գոլերը եթե դու տեղյակ չես իսկ Հենդերսոնի քանի ասիստ ունի չեմ կարող ասեմ, բայց կարամ նայեմ, մի քիչ հետո քեզ կասեմ։ Բայց իդեա վտանգավոր պայերի քանակով ստեղծած, առաջտեղում Լիվերպուլն է Անգլիայում։ Ոչ միայն Անգլիայում։ Եվ ճիշտ փոխանցումներ տալու տոկոսայնությամբ։ Այո, այո։ Ես շատ եմ սպասում։ Մանչեսթեր կրոսերի քանակով է։ Վանգալն էլ անցյալ տարի այնքան ճիշտ փոխանցումներ էր անում, բազում տասնյակ, բայց բայց շատ ված արդյունք ունեցան Լիվերպուլը 48 հատ գոլ է խփել։ Վանգալի փիլիսոփայության շնորհիվ։ Վանգալին Մանչեսթեր։ Բայց կոտրեց Վանգալի փիլիսոփայության Մորինյոն։ Վանգալին ինչպես կարող են բանասել, եթե մենք գավաթ վաճացինք անցյալ տարի։ Որից հետո սուպեր գավաթ։ Իսկ Մոյեսից հետ ժամանակ այդ էլ չէիք նվաճել։ Մոյեսը բայց սուպեր գավաթ նվաճեց։ Պատկերացրեք։ Այդպես, Մաուրինյոն էլ արդեն։ Մաուրինյոն էլ, ամեն մեկը մի-մի գավաթ։ Մի-մի բան դերել է։ Բայց դա է թիմերի համար։ Բայց ես վերջի 3 տարում ուզում եմ ճշտել Լիվերպուլը ինչ որ բան տարել է։ Չէ, վերջի անգամ Դալգլիշի ժամանակով։ Մենք նույնիսկ սերից հետո 3 բան տարել ենք, սերից հետո ուզում եմ հիշեցնել։ Ոչինչ, ոչինչ։ Ես տալի եմ։ Բայց այո, այս մորանակ Լիվերպուլի եզրափակիչ ասավ Եվրոպայի լիգայում։ Եվրոպայի լիգայում անցած տարի խաղացել։ Իսկ Պրեմիեր լիգայում հաղթանակ Լիվերպուլի հետ։ Չի ունեցել 98-ը։ Բայց դե Չեմպիոնների լիգայում։ Չի հաղթել Լիվերպուլը երբեք։ Մենք Պրեմիեր լիգա։ Քանի եվրոպական որոշ այս բան մենք տենց փորձեցինք քննարկել, ես ուզում եմ մի հատ ինֆորմացիա ձեզ փոխանցել։ Մենք Սերոպի հետ մի հատ յուրահատուկ բան ունենք, որ երբ որ մեր թիմերը խաղում են, մեր հակառակ թիմերը խաղում են Եվրոպայում, մենք շատ տարօրինակ բան եմ ասում, մենք այդ թիմերին երկրպագում ենք։ Դե որպես անգլիական։ Ես 2005 թվականին, չգիտեմ ոնց, Միլանի դեմ, չգիտեմ ինչ էր կատարվում Տիֆոզի սրճարանում, երբ որ Լիվերպուլը 3-0 պարտվում էր, ու ինչ էր կատարվում խաղից հետո։ Ինձ թվում է Միլանից բացի բոլոր երկը, ես ոչ Լիվերպուլի երկրպագու եմ, ոչ Միլանի, բայց բոլորը այդ խաղում Լիվերպուլին չեն կարաշիրկետ։ Ոչ որ ձերովը սկզբից ասես նաև Անգլիայի հավաքականի, որպես հա, Հայաստանի հավաքականից հետո իհարկե երկրպագուներ ենք, էդ էլ պատճառ է լինում, որ անգլիական թիմերին
Անգամ այս Եվրոյից հետո եք Անգլիայի առաջնության հավաքականը։ Если вы не болеете за нас в дни поражений, не болейте за нас в дни побед. Բայց ինչպես Բիլ Շենկլի հայտնի ասաց։ Իսկ Հայկ ժամանակ Լիվերպուլները շատ լավ։ Իսկ Հայկ Ղազազյանն ասում է հավաքականը երբեք լավ չի դարձել։ Իսկ Հայկ Ղազազյանը սիրում է կրկնել, որ ֆուտբոլը հորինել են Անգլիայում եւ թաղել են Անգլիայում։ Հավաքականի մասին։ Հավաքականի խնդիրները գիտեք, բազմիցս խոսել ենք։ Առաջնությունն է պատճառը, որ հավաքականը չի ունենում հաջողություն։ Այո, լեգենդերներով։ Նիպանյատնի սխեմայով, այո, այս Կուբոկ լիգին որպես եւս մի մրցաշար։ Բայց հիանալի կազմը գրեթե ունենում։ Ունենում, բայց ինքը հունիսին ինքը որպես ֆանտաստիկ կազմեր ունեին 98-90 թվականին, միջև 2002 թիվ շատ ուժեղ կազմ ուներ։ 96-ին էլ ուժեղ, չէ՞, ֆինալ 4-ին էլ Եվրոպայում, չէ՞, ֆինալ 2002-ն էր։ Հաջողություններ ունեցել են իհարկե, բայց 98-ի աշխարհին է շատ։ Բեքհեմի աշխարհին, Անգլիայի հավաքականից մեզ մոտ։ Ինչ։ Կվերադառնանք առաջնություն։ Ոչ։ Իհարկե Եթե շարունակեմ, կիսապաշտպանությունում սպասում եմ իհարկե Հենդերսոնին, ամենայն հավանականության կխաղա Լալանան եւ Վինալդումը, եւ հարցակման գծում կխաղա Ստարիջը, կխաղա Բայց բանով, Զապիսկա։ Այո, անպայման։ Դնիվնիկով։ Ու մեր օգնում կարթա Ստարիջը, որը դեցել չհասցրեց Ստարիջը փոխանցել Մարշչի մտահղացումը, չհասցրեց, ինձ վազում էր իրանց հետ, խաղ ավարտեց։ Կխաղա Ստարիջը, կխաղա իհարկե Օրիգին խաղա Կաուտինյո։ Օրիգին միստումա։ Եվ ստեղ արդեն մեկնարկայինում չի լինի։ Ոսրուի կարծիքով հենց մեկնարկայինում է, չի գիտեմ, Օրիգին։ Կարա լինի Օրիգին, կարա որ։ Մանեի կարող եք վերել մի երկու ժամով։ Չի կարա, ցավոք սրտի։ Մեծ կարուստ եմ անել։ Ես մի բան ասեմ, ես գիտեմ մի բան, որ սա այս խաղը լինելու է, ոնց որ ռուսներն են ասում, игра на 3 результат։ На 3։ На 3։ Ստեղ կարա Լիվերպուլը հաղթի, կարա ոչինչ, կարա Մանչեսթերը։ Շատ, չէ, իսկապես տենց է լինելու, կարա լինի շատ տխուր խաղ, ոնց որ առաջի խաղը, փակվելու են մեջտեղը, ոչ մեկին չի թողնելու խաղալ, կարա լրիվ հակառակ լինի։ Ես ցերուկ ուղղակի ես վստահ եմ, որ Լիվերպուլը չի փակվի։ Դե Լիվերպուլը ընդհանրապես չի փակվի։ Մանչեսթերը իր դաշտում չի փակվի ու մեզ սպասվում է բավական։ Մանչեսթերը արդեն իր խաղով ավելի է կայացած, քան առաջին, հա։ Այո, այո։ Մեզ բանը բավականին գրավիչ հանդիպում։ Հետաքրքիր խաղ պետք է լինի։ Ու դա հետաքրքիր է լինելու նաև նրանով, որ Հենրիխ Մխտարյանը հանդիպելու է Կլոպի հետ։ Ահա, առաջ խաղացնի։ Որոնք իրար մասին շատ լավ խոսքեր ասացին այս խաղից առաջ։ Հենրիխը ասաց, որ Լիվերպուլը ցույց է տալիս շատ հետաքրքիր խաղ ու Կլոպը կարողանում է ամեն ինչ անել, որ ամենալավ ուժեղ կողմերը հանդիպելուց։ Կլոպն էլ Հենոյի մասին ասաց, որ ինքը շատ խելոք, շատ արագ մտածող եւ շատ լավ գրողները վերջացնող ֆուտբոլիստ է։ Շատ լավ, մենք հիմա հարգելի գործընկերներ, ընկերներ, նաև հիշեցնենք, որ Վիկտորինա ունենք, այնպես հետաքրքիր է ու արագ է ժամանակ անցնում։ Ես ուղղակի ասեմ, որ Արարատը մեզ մեդալներ է, ուղղակի շատ շնորհակալություն Արարատ, եւ նա ասաց, որ չի զանգի, եթե մենք 1-0 հաշիվը Մանչեսթերի օգտին գրանցում ենք, վերա, ինչի՞ հենց այս խաղի մասին ենք, չէ՞ հարցը։ Այո։ Մանչեսթեր Յունայթեդ Լիվերպուլ։ Հաշիվը հարգելի ընկերներ, զանգարում եք 56-090-ում եք հեռախոսահամարով եւ ասում եք թե ինչ ձեր կարծիքով ինչ հաշվով կավարտվի հանդիպումը, նաև կասեք ում եք երկրպագելու, հա, տեսնենք Լիվերպուլի հետ։ Մեր հյուրերն էլ կարող են ասել հաշիվ։ Շնորհակալաբար։ Ում են երկրպագելու։ Եվ խաղի ընթացքը, չէ, հաշիվ։ Եթե Վիվարո 5 րոպե էլ կունենանք, այս երկու թիմերը միասին վերջին 15 խաղում 15 հա րոպեներին 24 գոլ են խփել։ Գիտենք Մանչեսթերը այս վերջերս երբ 2 գոլ խփեց, եւ դրա համարից թվում է Վիվարոն այդ գործակիցն է կունենա խաղավերջու երկրորդ խաղակեսում գոլ խփելու ստատիստիկայի առումով ուզում եմ ձեզ ավելացնել, որ վերջի 14 հանդիպումները Old Trafford-ում 11-ում հաղթել է United-ը բոլոր հանդիպումներում 14։ Իսկ դուք եղել եք 4-ից 11-ում։ Դուք եղել եք Old Trafford-ում։ Բայց ցավոք դեռ ոչ, բայց մեծ երազանք ունեմ։ Ամենախոշոր պարտություններն էլա Old Trafford-ում ամենախոշոր պարտություններն էլա գրել United-ը 4-1։ Եթե չեմ հիշում 3-0, բայց ոչինչ չտվեց։ Սերը բարսա չասեցին մեզ, որովհետև մենք էլ տարի չեմպիոն դարձանք, ի տարբերություն ձեզ, որ հետագա ժամանակ եք չեմպիոն դարձել։ Լավ, այսպեսի հարց երկուսիդ էլ, ինչի հաշվին կարողան ձեր թիմերը այսօր հաղթել։ Ոչ թե բախտի, ոչ թե այլ զուտ ֆուտբոլային։ Գիտեք, շատ անշնորհակալ բանա գուշակությունը հաշվի։ Սա գուշակություն չի։
ես ինքս չեմ կարողանում հիմա փորձել հասկանալ ինչ հաշվով կավարտվի, դա շատ դժվար բան է։ Ինչի հաշվին կա United-ը հաղթել Liverpool-ը։ Կառավարությունները United-ի Liverpool-ին։ Ինչի հաշվին։ Ցեփական տաննա հանդիպումը։ Ավելի լավ մարզավիճակում է գտնվում։ Ինչպես ասում են, հաղթական ալիքի վրա է թիմը։ Հենրիկ Կարիճի գոլերը։ Հենրիկ Մխիթարյանի մեծ ֆակտորը ամեն հայ երկրպագուի համար։ Paul Pogba-ն ունի ցեփական smiley-ը Twitter-ում արդեն։ Այո, դա երեք է, հաճացի դրա մասին։ Paul Pogba-ն բավականին լավ մարզավիճակում է։ Իբրահիմ մասին չենք խոսում, որ նա նապատաշի ու բիցա է։ Դարպասապաների նաև կարող է։ Դարպասապաների ֆակտորը։ Ուժեղ ֆակտորը։ Չնայած ես համամիտ եմ Դեխեայի հետ, որը վերջերս տվել էր հարցազրույց եւ նշել էր, որ շատ ա ուզում, որ այս տարի ինքը չլինի Մանչեսթերի լավագույն ֆուտբոլիստը, որովհետեւ այդ գիտեք ինչ։ Իհարկե, ուրեմն պաշտպանում։ Այս տարի լավ է, որ իր սեյվերը տենց շատ չի, որտեվ գնդակ ավելի շատ կենտրոնում է եւ թույլ չեն տալիս հաշվորդի Liverpool-ի խաղը։ Հա, կարծում եմ, որ դա այնպիսի սեյվեր, որ դա հաշվի վրա անդրադարձավ։ 1-0 կփորձեց։ Ջանի հարվածն էլ բավականին թույլ ստացվեց, Կոուտինյոյին էլ բավականին ռեժիսորական առումով հետաքրքիր գեղեցիկ հարվածներ, հարվածեր, ինչպես ասում են, լայ տելևիզիայում։ Հարուցին որպես ռեժիսոր նաև գիտի բնականաբար վստահ են, որ այսօր առաջ անգամ Պրեմիեր լիգայում այդ սարդ տեսախցիկը օգտագործվելու հիանալի հետաքրքիր կադրն է, չէ՞, երևի տեսնելու։ Ես մի քիչ այդ սպայդերը չեմ սիրում, ինչու՞։ Գիտեք, մենք սովոր ենք սովետական շրջանի, հա, դեռ ֆուտբոլասեր լինելով Արատի, ինչպես էր ու նշեց, սկզբում մենք սովոր ենք կլասիկ ցուցադրման ռակուրսները։ Ես Spider-ը Գերմանիայում եմ նկատել աշխարհի առաջնության եւ այլն։ Ես մի տեսակ պետք է ադապտացվեմ այդ Spider-ին։ Բայց դա մի քանի վարկյան է։ Բայց ընդհանրապես, հա, ես գուցե դա ստանդարտներին են անելու եւ այլն, բայց ինձ թվում է, ես ինձ մի հատ զգացողություն ունեմ, որ դա ֆուտբոլիստներին էլ նա խանգարում։ Ինչ որ մինչև 10 մետր իջնում է։ Մինչև 10 մետր իջնում է։ Ինքը կարող է դաշը ֆուտբոլիստներին ինչ որ մասով խանգարի, չի գիտեմ։ Բազումա մեկ է։ Տենց կարծիք եմ, հա, կարող է ցելը վերցիայի համար ինքը լավն է, բայց ինքը կարող է տենց անմիջական մասնակցություն ունենա, չի գիտեմ։ Կարող են Սերբիա-Ալբանիա խաղին է, որը դրոնը իջել է, իրականում դա սարդ է։ Էլ պատերազմ է սկսում դեր։ Դրոնը դառած սարդ է։ Եվ վերջի հարցը նաև այս վաղվա խաղի արդյունքի մասին, 3 միավորի համար է պայքարելու Մանչեսթերը, դա եթե գնա ոչ-ոքի Մորինյոն այդ մասին ասաց հետեւյալը իր մամլոասուլիսում, որ եթե խաղը գնա այնպես, որ Լիվերպուլը ուներ լիքը պահեր եւ հաշիվը ավարտվեց ոչ-ոքի, դա մեզ համար լավ արդյունք է, բայց եթե հակառակը լինի, ոչ-ոքին վատ արդյունք է։ Ես ինձ համար միևնույնն է, միայն թե Մանչեսթերը հաղթի Լիվերպուլին։ Միայն թե։ Անդրադարձակ Լիվերպուլին հիմա։ Ասեմ, հաղթի բանասերը Հենդերսոնի մասին 4 ասիստ ունի եւ 1 գոլ։ Հենդերսոնից կարելի անցնել։ Ավելի հետաքրքիր բան է ասում։ 4 ասիստ ունի, ասացիք էս 4 ասիստ եւ 1 գոլ։ Նու ես կան ասիստել Ռունին ունի, 3 ասիստ Իբրան ունի, եթե տենց դե մենք տենց որ ասել Լալանան 7 գոլ 7 ասիստ ունի։ Լավ, էլի դե հիմա կակրած Լիվերպուլի առավելությունների մասին։ Առավելությունը առավելություն արագությունն է, եթե Լիվերպուլը խաղա այն խաղը, որը որ ընդհանրապես մենք տեսել ենք եւ հիացել ենք, իհարկե այդ ամենաառաջինը։ Բայց Մանեի բացակայությամբ ունենալու եք այդ արագությունը։ Տավարիշ, կա դավի գավարելի ավա միշալ։ Հիմա մի ոպե ես վերջացնեմ։ Այդ առաջի ֆակտորն է։ Երկրորդը ամենակարևոր ֆակտորներից մեկը նաե որ Լիվերպուլում ցանկացած խաղացող կարա գոլ խփի։ Մանչեսթերում այդ խաղացողների քանակը ավելի քիչ է։ Օրինակով կարող է գոլ խփել, ցանկացած։ Օրինակով Կաուտինյոն կարա խփի, Լալանան կարա խփի, Ստարիջը կարա խփի, Խաղալու է։ Լալանան կարա խփի, Հենդերսոնը կարա խփի, Լովրենը գոլ խփի, Լովրենը դաժի կարա խփի։ Մենք որ մեզ մոտ 48 գնդակ է խփել Լիվերպուլը։ Կլոպը կարա։ Ուրախ եմ ձեր համար շատ։ Եվ սենց մի բան կա, 3 խաղ անընդ մեջ Լիվերպուլը չի հաղթել։ Այդ սերիան պետք է որ ավարտվի։ Արդեն 3։ 3, հա։ Բայց United-ն է քանի խաղը չի պարտվել։ Էսել հետը։ Այո։ Եվ պետք է որ արդեն պետք է որ մի հատ ձգ ձգել ձեր մեկ միավոր բավարար լինել Լիվերպուլի համար։ Ոչ, ոչ, նույնիսկ եթե մենք մտածում ենք դրա մասին, որ Լիվերպուլը պայքարում է չեմպիոնության ամենահավակնոտ հիմա մրցակիցն է, այո, ուրեմն մեկ միավորը դա շատ քիչ է, բայց այս խաղում Կլոպը ասեց իր հարցազրույցում, ասում է սա միայն մի խաղն է,
երկար ընթացքում առաջացան բոլորի համար կարևոր ու հիմա է շատ կարևոր, բայց ասենք մի խաղը ընդհանրապես, այդ մի փիլիսոփայությունն է, բայց ես գիտեմ, որ Կլոպն էլ արդեն դա իր հարցազրույցներում ասել եւ ամենտեղ ասել է, որ մենք խաղալու ենք միայն հաղթանակի համար։ Փոխարինումների հետ կապված թիմերը ավելի, Լիվերպուլը լավ փոխարիններ ունի, թե Յունայթեդը։ Յունայթեդը այսօր երևի ավելի լավ փոխարիններ ունի։ Իրաց մոտ փոխարինման սաստավն է խաղալու վաղը, ոնց հասկանում եմ։ Մենք խնդիր ունենք, ես ասում եմ, լուրջ, առանց որևէ իսկապես ուժեղ ֆուտբոլիստներից, ֆուտբոլիստները ուղարավելություններից մեկն էլ դա է, մեկը գնացել է, այդ խնդիր է իհարկե, բայց դա վաղը բերեց Մանչեսթերի աֆրիկացի ֆուտբոլիստ, մենք ունենք Բայն, Բայն ճիշտ է, Բայն գոտվարից խաղում էր, դա շատ քիչ էր խաղում էս վերջերս, խաղում էր, տրավմայից հետո վերադարձավ, խաղաց, հետո գավաթի խաղեր եւ այլն։ Ես ուղղակի ուզում ասեմ, եթե Կլոպը տենց փորձի, տենց ռիսկի գնա ու բաց ֆուտբոլ վաղը խաղա, ինքը պետք է հասկանա, որ Մանչեսթերը հակագրոններում շատ վտանգավոր է, բանավանդ արագ վինգերներով չի խաղալու բաց ֆուտբոլ, դեպքում 3 միավոր ոնց է կարծելու տանը ֆուտբոլ խաղա, դա էլ է հարց, չէ՞։ Մենք տեսանք այդ երկու խաղ տեսանք փակ ֆուտբոլ։ Դե հիմա մեզ մոտ ես հասկացա գովազդ։ Հիմա գնում ենք գովազդի, վերադառնանք եւ իհարկե կընդունենք զանգեր նաեւ։ Զանգերը սկսենք վերջապես ընդունել, գնացել։ I was a sailor first, I sailed the sea. Then I got a job in a factory. Played Buckland's Camp with my friend Rory. It was good for him, it was great for me. Liverpool, I left you, said goodbye to Madryn Street. I always followed my heart. Եվ այս գեղեցիկ, ում համար գեղեցիկ, ում համար շատ տեղ երաշցաններ ծողի վերադառնում։ Ես Լիվերպուլի հետ կապված Beatles-ի ինձ համար դա մի այլ։ Այո։ Ինչ էինք լսում։ Պատմությունը երկներ, դա Liverpool-ում։ Ուշացի լինի, որ տղաները Լիվերպուլին չեն երկրպագել։ Իսկ Օազիս չես ու ֆուտբոլ չեն։ Հա, Սիթի են։ Գալահերը։ Ես ասեմ, Լիվերպուլ Սիթի հակամարտության մեջ մի քիչ պրիտպաշտենյան Սիթին եմ միշտ տալիս։ Այն նույնիսկ այդ Լիվերպուլը դա հակա անգլիական են դերբին այլ է, ամենա։ Իսկ Սիթին, հետո Սիթին մեծ ապերնի վերջերս է դարձել, հա։ Հələ դեր շումնի սասեցի այն։ Նայք, երկու ամենահզոր թիմերը, Տիտղոսակիր թիմերը Անգլիայում, դա իհարկե Ման Յունայթեդն է եւ Լիվերպուլը։ Բայց ո՞վ ամենատիտղոսակիրը։ Դեր Յունայթեդը։ Լավ, մենք հիմա սկսենք զանգերը թողնել, որ բախում եմ չկարանա։ Տիտղոսակիր նկատի ունեք Անգլիայի։ Անգլիայի Չեմպիոնների լիգան է դինը։ Անգլիան համարվում է Անգլիայի չեմպիոնատի արդյունքներով։ Բայց ընդհանուր Չեմպիոններ լիգայով է նում կարծիքով թիմի, թիմի Եվրոպայում նվաճումը մի քիչ մեզ մոտ խաքի էպես է, ոնց որ են խայալում կանադացիների համար, մեզ մոտ ներքին առաջնությունը ավելի առաջնային է։ Ընդունում ենք, սկսենք ընդունել զանգերը Վիկտորինայի եւ առաջի զանգը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞ւմ հետ ենք խոսում։ Ձերը Տիգրանն է խոսում։ Շատ հաճելի շնորհավորել ձեզ լանդսաս տոների կապակցությամբ։ Շնորհակալություն փոխադարձ։ Մինչև Վիկտորինային անցնելը մի հարց ունեի Սերոփին, եթե կարելի։ Ահա, իհարկե։ Եթե վաղը Հենդիկը գոլ խփի, դու կուրախանաք, թե ես գիտեք, ճիշտն ասեմ, բոլորին ասել եմ, ես պատրաստ եմ, որ Հենոն ամեն խաղին հետրիկ անի, բայց Լիվերպուլը մեկը կրի։ Փիլիսոփայական հետաքրքիր պատասխան։ Լավ, հաշիվը խնդրեմ ասեք։ Օկուտ MU-ի։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն զանգի համար։ Ես հիշեցնեմ, որ նախորդ Վիկտորինայում երկու հաղթող ունեցանք, Մարինան եւ Արամը ճիշտ են գուշակել Բարսելոնայի 3-1 հաշվով հաղթանակը Ատլետիկ Բիլբաոյի նկատմամբ։ Միանգամից между первой и второй перерывчик небольшой, երկրորդ զանգը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սպարտակի հետ ենք խոսում, Զայնիշ ճանաչեցի։ Ողջունում եմ ձեր հյուրերին, միանգամից ասեմ, շատ լավ ճաշակ ունեն։ Երկուսն էլ։ Բայց տարբեր են նրանց ճաշակները։ Բայց Սպարտակը Պոգբա եկել Պոգբա։ Լիվերպուլին ու Յունայթեդն են ինձ ավելի շատ քաշում, բայց ավելի շատ Յունայթեդը։ Ես Մխիթարյանից առաջել եմ սիրել շատ Յունայթեդ, Ռեալի չափ համար սիրել եմ Յունայթեդին։ Շատ լավ, Լիվերպուլն էլ է հիմա քաշում, բայց Արտուրին եւ հաղադրիչների մասով։ Միած գալիած Սպարտակ ջան։ Շնորհավորում եմ քեզ Հայկ ջան, ինչ որտեղ երբ խաղում հաղթանակի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Սպարտակ։ Ասեմ նաեւ, որ Վերային շատ նման մի անձնավորություն հաղթեց գոլըսում ռուսական Դարիա
տարի Անտոնի։ Հիմա ցանկացած հաղթող վերայինն է նման ասում Սպարտակի համար։ Այդքան գեղեցիկ։ Սպարտակը քեզ եմ անցալի ամենուր։ Հարուստ հարցն է, Սպարտակը։ Ես հարցնում եմ, քանի որ ինքը միշտ Մադրիդից է, կարա ուրախ լինի։ Այո, միշտ էլ ուրախ եմ։ Մադրիդի մասին լեք խոսանք, հույս ունեմ չնա ժամանակ չլինի։ Ես Սպարտակ ուզում եմ մի հարց տալ, որ ասեցիք Հենրիկից առաջ, իսկ Հենրիկից հետո էլ եք United սիրել։ Այո։ Արավելի եւս։ Սպարտակ քո կարծիքը։ Իմ կարծիքը 2-0 գաղթի United-ը։ United-ը։ Դանիելն էլ այդ հաշիվը ասում է միջոցը։ Դանիելն էլ 2-0 ասել։ Լավ, էդ էլ գրանցենք 2-0, իսկ Արարատ ասեց 1-0 վերա, հա։ Այո։ Իմ կարծիքով 3-1-ա լինելու անցյալը հաշիվն է։ Բոլորը դեռ United-ի օպտին է 1-0։ Եկեք մի հատ էլ զանգարակ ընդունենք, քանի որ զանգելի։ Հայ գրանցի 3-1։ Օգուտ United, այո, հարուտ ասես 3-1, ահա գրանցեցինք, հիմա սերոպին է կարծենք, բայց արագորեն զանգեմ։ Սերոպը ոչ ոքի դեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ ենք խոսում։ Գրիգորի հետ եք խոսում։ Շատ հաճելի է, լսում ենք ձեզ։ Հյուրին։ Մենք ասում հաշտուն եմ հյուրին, որտեղ լսում եմ ամբողջ հաղորդումը։ Շատ լավ, եւ հաշիվ։ Հաշիվը ընտրել է 2-0, բայց ոնց հասկանալ չեմ կարա, չէ՞, հաշիվ։ Ոչ, 2, չէ, կարող եք, եթե 2-0 եք ուզում, կարող եք։ Մեր ունգլիները կարող են ամեն ինչ։ Ուզում եմ 2-0։ Ուրեմն 2-0։ Ընդհանրապես կարող է լինի 2-0։ Ստացվում է, որ գոնը մինիմում Խիսարանը խփի եւ գոլային փոխանցում բացարի։ Մինիմում է 2-ը, դե վաճը լինի իհարկե։ Շնորհակալություն Գրիգորին։ Գնացինք առաջ, Սերոբ, քո կարծիքով։ 2-0 Լիվերպուլ։ 2-0։ Առաջին մարտով Լիվերպուլի օկտին է եւ դա Սերոբ։ Հետաքրքիր է իմանալ Վիվարոն ինչ է ասում, մեր։ Մենք հիմա այո, Գրիգորը, ինչ United-ը քանի որ տանն է խաղում, համարվում է ֆավորիտ եւ նաեւ գործակցով 2-1 է գնալվում United-ի հաղթանակը, Liverpool-ը 3-5 եւ ոչ ոքին 3-35։ Գոլերը 2.5-ից ավել, եթե խաղում կլինի 2 գործակից է, եւ եթե 2.5-ից քիչ կլինի 1.75 գործակից է, ասեն հավատում եմ որ քիչ խաղ կլինի։ Ամենայն հավանականությամբ քիչ կլինի։ Քիչ կլինի, այո։ Հարուտ հավատում ես որ քիչ կլինի գոլերի, 2.5-ից քիչ գոլեր կփոփվի, այսինքն գոլ առաջ չլինի։ Ինձ թվում է գոլ առաջ կլինի, որտեվ գուցե Սերոպը գնում է առաջի հանդիպման վրա, ուղղակի United-ը փոխվել է այդ հանդիպումից հետո բավականին, Liverpool-ն էլ է փոխվել ինչ որ առումով ինձ համար, որոշակի խաղային սպադ եմ ես նկատում։ Բայց ինձ թվում է երկու թիմերն էլ պետք է վաղը փորձեն ռիսկնուցի, հա, կակբը, որտեվ Լիվերպուլին էլ է պետք հաղթել, Մանչեսթերին էլ է պետք։ Ոչ ոքին կարող է շատ ռեալ հաշիվ այսօր համարվում թիմերի բանը հաշվի առնելով, հա, եւ ճնշումը խաղի վրա։ Բայց երկուսն էլ պետք է ստես էս մի բան կա։ Ու դա ճակում է կարող շատ գոլեր։ Հարութը շատ ճիշտ բան ասեց, եթե Լիվերպուլը գնաց ատակա, ուրեմն Մանչեսթերը շանսեր կունենա հակագրողներում գոլ։ Իհարկե դա ճիշտ է, բայց երկրորդ համարով խաղա Մանչեսթերը, բայց այստեղ միացան սիտուացիա կա, որ նորից հարուտը ասեց։ Մանչեսթերը խաղել է տունը, Մանչեսթերին անպայման պետք է հաղթահարել, Լիվերպուլը կարա քաշի մի քիչ հետ եւ կոնտրատակաների վրա նույն ձեւ շատ արա կոնտրատականերով բռնի Մանչեսթերին։ Այստեղ ես դրա համար եմ ասում։ Ոչ ոքի վատ արդյունք չի Լիվերպուլի համար այսօր վատ դրությամ հաշվի առեք։ Այստեղ ցանկացած արդյունք կարող է լինել։ Խաղի առաջի 15 րոպեն ցույց կտա ոնց է ընթանալու խաղը։ Այդ խաղը կարա լինի իսկապես շատ արյունա հեղ, արյունավուն, կարմիր քարտերով, եւ նաեւ զրզել։ Այս խաղերը վերջի տարիներին շատ է։ Վիդիչն է շատ աչքի ընկնում այդ կարմիր քարտերով, եթե հիշում եք։ Ջերարդը, որը քանի վարկյան հետո ինչ-որ աննորմալ բան արեց։ Ագրեսիվություն անգլիական ֆուտբոլից ագրեսիվ ոչ թե կոշտություն, այլ կոպտություն, ագրեսիվ։ Ջերարդը մտավ ու այդ բանը արեց, ես չհասկացա միջի հիմա ինչի դա արեց, ու ինքը ստավկա էր դրել։ Հատապարտեց իր թիմի բարձության։ Իհարկե ամենա երկրորդ տեղն է, եթե չեմ սխալվում, իրանց հակամարտությամբ կարմիր քարտային ես պատմությունը Էվերտոն Լիվերպուլն է 21, մերը 16 է կարծեմ։ Չէ, ես սպասում եմ շատ ծանր խաղ, իհարկե։ Եկեք տեսնենք էլ ինչ խաղադրույք է առաջարկում Վիվարոն, ինչ գործակցություն։ Եթե երկուստ էլ գոլ կխփեն 1-8 գործակից է, եւ եթե չեն խփում 1-9, գրեթե նույն բանն է տալիս։ Եվ ես հիմա փորձում եմ նաեւ ձեր ասած այդ կարմիր քարտերը նայել, եթե կարմիր քարտ կլինի 3-65 գործակից է։ Քիչ։ Հա։ Եթե չի լինի 1-24։ Կարմիր քարտի համար քիչ։ 3-6։ Եթե չի լինի 1-24, նորելի ավանական մասնակցելու։ Հա, կոպիտ կարող է Իբրահիմովիչը հանկարծակի ինչ-որ էլի մեկին բոլորը։ Իբրան էլա, գիտեք, բայց որոշակի ոնց ասեմ, հարմարվել անգլիական ֆուտբոլին, հետո կարմիր քարտի։ Ինչքան ֆուտբոլիստը տարիքով է դառնում, ինքը հասունանում է Ռունիի մոտ, այդ խնդիրը լուծվեց, եթե հիշում եք։ Կարմիր քարտի գլխավոր հավակնորդը դա Ռոխոն է, եթե խաղաց։
Իր ազգանունը կարմիր է թարգմանում։ Դե իսկ մենավար ռոխոն վաղը քսի, որտեվ իր երկու անկայնողների իրան երկու անգամ ուղակի ներեցին բաները, մրցավարները, որտեվ երկու ոտով առաջ թռնելը իր համար դարրել է ոնց որ տրենդ։ Ես համամիտ եմ, որ արգենտինական պաշտպանների խաղաոճը հաճախ համամիտ եմ, որ իրոք ներեցին իրան։ Ուզում եմ նաև մի բան ավելացնել, որ վաղը շատ կարևոր է, նաև այս հակամարտության արդյունքում ինչ կլինի, դա վաղը նաև կորոշեն մարզիչները, հատկապես խաղի ընթացքում մարզչական ճկունությունը կորոշի, թե խաղը ոնց կավարտվի։ Ստեղ Մաուրինյոն իհարկե առավելություն ունի, որտեղ խաղի ընթացքում շատ ճկուն, բացի դրանից այսօրվա դրությամբ սկամեկա զապասներ ավելի հզոր ա ու ավելի շատ հնարավորություն ունի Մաուրինյոն եւ Մանչեսթերական կլոպը։ Այսօր հայրիկիս հետ էի խոսում, միջև եթեր, ուզում եմ մի հատ դեպքի հիշեցինք պապայի հետ, պապան էլ մեծ երկրպագա Յունայթեդի, Ռեալ Մանչեսթեր հանդիպումը, եթե հիշում եք 13 թվականին, երբ որ Նանի կարմիր քարտով մրցավարը այդ հանդիպումը սպանեց, այդ օրը մի հատ ճիշտ որոշում կայացրեց Մոդրիչին խաղադաշտ մտցնելով Մորինյոն, եւ հանդիպումը փոխվեց եւ Ռեալը հաղթեց։ Եթե պաշտպան փոխարին միջև Մոդրիչի դաշտ մտնելը, Ռեալը ոչ մի հարված ստուգված չի կատարեց, Մոդրիչն էլ խփեց ու փոխվեց խաղը, այսինքն Մորինյոն դրանով շատ հայտնի է, որ ընթացքում ինքը շատ ճիշտ որոշում է, մի հատ զամենավ ինքը փոխեց։ Միտես Բրոյն էլ վերջերս որ երկում է հաղթեց, պաշտպան հանեց, հարցակողացրեց եւ հաղթեց։ Հա, Ռեշֆորդը, այո, Ռեշֆորդն ու մատան ու իրանք հենց ինչի ասում Վիվարոն, Արտուր։ Վիվարոն ասում է, որ Հերիխ Մխիթարյանը եթե գոլ խփի 2:55 գործակից է։ Լավ գործակից է, չէ՞։ Շատ ուզում են հաղթի Յունայթեդը եւ Հերիխը գոլ խփի։ Իբրայմովիչը, Պրազնիկը, Իբրայմովիչը 2:0 ամեն հավանական։ Ես համար բոլոր հայերի համար։ Այո, բոլորը։ Դա հիմա արագորեն մեկ զանգ եք ընդունեք եւ գնանք Գովազդի, Դանիելը թույլ տվեց, շնորհակալություն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Եվ լսենք քո կարծիքը։ Ինչ շատ հետաքրքիր բան ավելի չես ասել։ Շնորհակալություն։ Մենք գիտենք ու հրավիրենք։ Քո կարծիքը։ Ճիշտ ասած, մինչև հիմա մտածում եմ, որ սպակ մտածում եմ, որ ոչ ոքի պետք լինի, բայց վերջի պահին որոշեցի, որ 2-1 օգ Լիվերպուլի։ Ապրես։ Առանց նվել Սերոպի կողմից։ Փորձեցիք Սերոպին մենակ չթողել։ Բայց Սերոպը մի անգամ սխալ հուշել է մեր ռադիոն կնդիրներին Արսենալի հաղթանակը Չելսիի հետ, չէ՞։ Սերոպ, ձեր պրոգնոզը, ուզում եմ հարցնել, օբյեկտիվ է թե Արամ, շնորհակալություն, Արամ, ավելացնելու բան չունես, չէ՞։ Օբյեկտիվ կարծիք թե ուղղակի էմոցիոնալ։ Շնորհակալություն զանգի համար։ Եթե United-ը գնաց հարցակման հնարավորություն հակագրողների ժամանակ գոլ խփելը Լիվերպուլի մոտ շատ է բարձրանում, շատ։ Դե այս նոտային մենք գնում ենք Գովազդի եւ 10 րոպե մնաց կամփոփենք հաղորդումը Գովազդից հետո։ Ռադիո 1 Թարմ է, ամեղ է եւ խնայող։ Ուտեստ Ստերլետի խորոված, առաքվում է ձեզ ամենամոտ մասնաճյուղից, կարաս, ազգային սննդի ցած, 32-55-55, իդեպ, բոլոր ըմպելիքները կարասում, առաքվում են խանութի գնով։ Ռեկլամա նա Ռադիո 1. Նաս սլուշուտ խլաստիե։ 2017-ի ամանորյա նվերները այս անգամ հասանելի են ողջ տարվա ընթացքում։ 100 ֆիլմ, 100 հեռուստալիք, 50 մեգաբիթ վարկյան ինտերնետ, արծաթ հեռախոսահամար եւ այս ամենն ընդամենը 10,000 դրամ ամսավճարով։ Միասին եւ ընդմիշտ Ռոստելեկոմ։ Մանրամասների համար 060 46 46 46։ Ай пончик. Вкусный пончик со сладким сюрпризом внутри. На этот раз с Рафаэло. Ай пончик. Ереван Молл. Фуд корт. Երբ հիվանդ են փոքրիկները եւ հազում են բալիկները, չեն խաղում ու չեն ժպտում, նրանք պրոսպան են շտապ խմում։ Մրսածության թե բրոնխիտի հազի տեսակը կապ չունի։ Պրոսպան թող որ նա խմի եւ հազն այլևս չի լինի։ Պրոսպան, գերմանական բուսական դեղամիջոց ցանկացած հազի դեմ։ Պրոսպան, հարցրեք դեղատներում։ Կովազի թույլտվություն DG30032։ Տարեկան 0% տոկոսադրույք։ Lenovo K5, ամսական 4130 դրամ։ Lenovo K5 Plus, ամսական 4380 դրամ։ Ապառիկ թե կարխիկ գները մնում են անփոփոխ։ Mobile Center, բջջային հեռախոսների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Բանկի կողմից հաշվի սպասարկման վճարի մանրամասների համար զանգահարել 011 54 00 00։ Для рекламы звоните 540002. Радио Футбол.
բոլոր մանրամասները խաղից առաջ եւ հետո։ Glory, glory. Ես այս երգը երգում եմ 2008-ի եզրափակչին, երբ United-ը երկրպագում։ Հետո բայց խաղ ընթացքում ասեցի Chelsea երկրպագում։ Ռոնալդոին չեմ սիրում։ Բադ եղանակ, ցուրտ էր։ Հրաշալի երեկո։ Բայց ինչ գեղեցիկ ներկայացում ռուսները, ինչ լավ էին պատրաստում։ Ես մի բան կար, արագ ասեմ այդ խաղի հետ կապված, որտեվ չեմ կարող չասել։ Եթե փաստորեն դա մեր երրորդ գավաթն էր Չեմպիոնների լիգայում, հա՞։ Եվ ես այդ խաղին պետքա մասնակցեի որպես հանդիսատես, ես Թոմսոն էի, բայց ինչ-ինչ առողջական խնդիրներով ես Մոսկվայում չհայտնվեցի։ Այդ խաղը նայել եմ բնականաբար տանը, որտեղ ուշ ժամ էր, եւ խաղը նենց էր գնում, որ մի գնդակի առավելությամբ խաղեր սա, որտեղ հավասար խաղ էր լիովին։ Ուրեմն գնում է խաղը, ավարտվում է խաղը, եւ այլն մոտենում ենք, ինչպես ասում են, ֆուտբոլային վիճակահանությանը, որը 11 մետրանոցներ են, ուզում եմ, որ նստած տունը սենց ներքևս չի գործում, ոտքերս անջատվում է, զգում եմ տենց բան։ Ու երբ որ տերին մոտենում է գնդակին, ես մտածում եմ, եթե հանկարծ տերին խփի, կարող է ոտքերս տենց էլ հետ չգա։ Զանգում եմ, շատ լավ ընկեր, Իսկ Ռոնալդոն չխփեց, այդ պատմությունը գնաց միջև տերի։ Սարում էր, որտեղ Ռոնալդոն չխփեր, հակահերոս էր դառնում, որը աբսուրդ էր այդ օրը։ Զանգում եմ ընկեր Էդի Քալանթարան, իմ շատ լավ մոտ ընկերը, եւ ինձ փորձում է ինձ օգնել, որտեւ ես արդեն միադեկվատ վիճակում եմ, եւ միասին մենք այդ բանից դուրս ենք գալիս, ինքը օնլայն ինձ համար հատուկ մեքենակ բանում է այդ պահը, օգնում է Իվան, ու մենք այդ օրը կերտեցինք պատմության մեր այդ էջը, որտեւ ականատեսներից, որ այդ խաղին եղել են, պատմում են, որ 11 մետրոնացները խփվում էր հենց United-ի երկրպագուների տրիբունայի մոտ։ Ու ասում եմ, երբ որ Chelsea-ն մոտենում էր խփելու, այնպեսի մի դժողքային ձայներ էին հանում երկրպագուները, որ տերին լավավոր սայթաթելով տերին հասնում էր, դա իր ամենա բոլոր առածներին։ Հա, բայց ես մի բան ասեմ, իհարկե երկրպագուները Manchester-ը շատ լավն են եւ այլն, բայց Guinness-ի գրքում գրանցված են Liverpool-ի երկրպագուները։ Իդեպ այս տարի լավագույն երկրպագու։ Որպես եւ պոտենցիալ մասնակիցներ, հա, երկրպագու։ Չէ, այս տարի լավագույն երկրպագու ճանաչվեցին Liverpool-ի եւ Borussia-ի, երբ միաժամանակ երկեցին։ Լավ երկում են։ Ամենաբարձր դեցիբելները նրանց։ Բայց պետք է Իսլանդիային տան երևի։ Եթե երկով, հա, Լավ, հիմա եկ ունենք զանգ, սպասում եմ երում կնդիրը, ալո։ Մի վարկյան, ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք ես տարոն, դիև քո կարծիքը։ Նախ եվ առաջ ուզում եմ ողջունել իմ ընկերոջը, ով 3 համալրեց հայոց ազգային բանակի շարքերը։ Ահա։ Մաղթում եմ նրան ամփորձանք։ Դե անունը ասա, իմանանք։ Համլետին, ընկերը Համլետը, ում մասին որ դուք Այո։ Ողջունում ենք դրան, տարոն մեր ժամանակի շատ սուղ է։ Եվ կարծիքը։ 2-1։ 1-1։ Ոչ, չի եղել։ 1-1 հաշվի։ Գրանցեցինք, տարոն, շնորհակալություն։ Եվ շարժվում ենք առաջ։ Փոսեցինք իհարկե վիճակագրության, պատմության, խաղադրույքների մասին, Վերա, հարցունես թե իմ հարցը բան։ Ուտեր կարծ։ Ուզում եի ճշտել մեր ֆանատներից, հյուրերից այս տարվա տրանսֆերները բոլորը գնահատում եք դրական, այսինքն ստացվեց, նո Մանչեսթերը առավել եւս, որտեղ աստղաբաշխական թվեր էին, աշխատավարձներ եւ այլն։ Ես ամանչեցի այդ հարցը, որտեղ Պոգբայից որ խոսքը, ստուա շատ կճնշենք։ Հարուտ, եթե նարավոր համառոտ ընդհանրապես չեմ կարծում, որ ճնշվելու կարիք կա, որովհետեւ Պոգբային ձեռք են բերել պոտենցիալ 6-7 տարվա բանով, պատկերով, ցենց խոսենք։ Իսկ 6-7 տարում այս ֆուտբոլիստը ֆենոմենալ պոտենցիալ ունի ու ինքը արդեն ինձ իր գործողություններով շատ դուր է գալիս եւ թիմային ինքը դարձել շատ։ Մի քիչ գնդակը շատ է պահում իր մոտ, բայց իրանից շատ դժվար է գնդակը վերցնել։ Բայց օգտակար օգը գն նրա։ Նրա պասերը, եթե բան անենք, հա, վերցնեն փոխանցումները, բավականին վերջի խաղերում նրա փոխանցումները շատ սրել են եւ
2-3 փոխանցում միան, ես հիմա կարող եմ հիշել, որ գոլային դարձավ նրա փոխանցումից հետո։ Ի վերջո այն ֆենոմենալ գոլը, որ գլխով խփեց Միդլզբրոյին, դա մենակ նրա կլասի մասին է խոսում, ոչ ես չեմ ափսոսում այդ փողերի համար, որովհետև դա ներդրում էր ապագա տարիների փողերը։ United-ի հետ կապված ամեն ինչ ես։ Մի հարց ասել ինձ ուղղակի շատ հետաքրքրեց, կապ չունի, որ Մանչեստեր իսկապես որևէ ֆուտբոլիստ է այսօր աշխարհում արժե 120 միլիոն եվրո։ Իմ կարծիքով Պոգբայի թիվը մի քանի տարի հետո ավելի բարձանալու է։ 300 միլիոն եվրո։ Բարձանալու է, գնում է տենդենս։ Դրա մասին եթե փող տալիս է։ Նույնիսկ Վենգերն էլ մեծ ընդդեմ դվել, որ 200-300 Իսկ նա որ Պոգբան շատ դանդաղ է մտածում, այդ Իսկ իշտ ու անդատկատների մասին է։ Դասում չէ կյանքով։ Հենոից դանդաղ է որ մտածում ոնց։ 4-5 անգամ։ Ոնց որ Հենոն լինի Հենոյի հետ որ այ 12, իսկ ինքը պենդյում 460։ Տերում ջան, Հենոյի համեմատ բոլորն էլ մեզ մոտ թույլ են։ Ուղակի Պոգբայի բոյը 1.98 է, այլ էլի մոտ։ Ֆիզիկապես ատլետիկ ֆուտբոլային մեծ մոնստր է ֆուտբոլային, Լիվերպուլի տրանսֆերների մասին 2 բար։ Բացի դարպասապահը պետք շատ, որտեվ ուժեղ, որտեվ համ Մատիպը, համ Մանեն ցույց տվեցին, որ իրանք իսկապես պետքական են այստեղ։ Այո, շատ լավ։ Լավ, այսօր երեկոյան մենք իմանանք Մորինյո թե Կլոպ։ Այսօր իմանանք Չելսին կորցրեց միավորներ, թե չէ։ Հուսով եմ։ Եվ եթե հանկարծ կորցրեց եւ Լիվերպուլը հաղթեց, մենք մյուս մեր եթերը արդեն լրիվ ուրիշ։ Իսկ եթե Մանչեսթերն հաղթում, ո՞նց եք պլանավորել։ Անհետաքրիր բան ալնելու։ Մանչեսթերը կմտի քարիակ։ Ես կարծում եմ, եթե 3 տուր հետո Մանչեսթերը այսօր հաղթի, ու 3 տուր հետո մենք զրուցենք ու խոսենք կամ հանդիպենք, Մանչեսթերը շատ հավանական է լինի 2-րդ կամ 3-րդ հորիզոնը։ Լավ, արի սենց պայմանավորվենք, եթե Մանչեսթերը հաղթի եւ 3 տուր հաղթի եւ ամեջ լավ գնա, դու մեզ բոլորիս պատիվ ես տալիս։ Իսկ եթե չեմպիոն դառնա, մենք բոլորս, այո։ Մենք ենք ես պատիվ։ Ես ուզում եմ միանալ Իբրագիմովիչի այն խոսքին, որ ասաց վերջերս, որ եթե United-ը հաղթում է, ինքը կարող է Անգլիան արդեն նվաճել է աստիրա։ Ինքը արդեն մոտիվացվել է որպես չեմպիոն դառնալ։ Ես ուզում եմ հավատալ, որ մենք այս խաղից հետո միանում ենք չեմպիոնական պայքարին, որովհետև Չելսին 4-0 պարտվելուց հետո հերոստատեսությունում մի ամբողջ կոլեկտիվ սպորտային խմբագրությունը ծիծաղում էր ինձ, հա, որ ես ասեցի Մանչեստերի վրա դրեք ստավկա, որ չեմպիոնա դառնալու։ 1.80 է։ Բայց այդպեսի բան կա, չէ՞։ Մեսերից հետո, սա շատ հավանական է։ Այդպեսի աֆորիզմս կա, որ եթե ուզում ես քո թիմը դառնա չեմպիոն, Իբրահիմովիչին հրավիրի, եթե ուզում ես Չեմպիոնների լիգան չհաղթի, կրկին Իբրահիմովիչին։ Այս տարի չի հաղթելու, դրա համար բնականաբար։ Ով ով է իսկապես ուժեղագույնը, կիմանանք վաղը, իսկ մենք կհանդիպենք 3-7-ի, շատ շնորհակալություն։ Ֆանտաստիկ եթեր գնաց, շատ շնորհակալ ենք մեր հյուրերին։ Այս խոսակցությունից հետո ինձ մը չդիտել է, դա հանցագործություն է բաղվական Երևանի։ Ես կարող եմ իմ կարոնի ֆրազան ասեմ, Զերոպե իհարկե համամիտ կլինի United։ Դա ֆրազա չէր, դա բար էր։ Եվ իհարկե ճչոց։ Եվ իհարկե շնորհավորենք Վիկտոր Վալդեսի ծննդյան Իրականում շատ կարևոր իրարասու, 35 տարեկան, Վալդեսը լեգենդ է իմ համար անձամբ, ինձ չի։ Եվ օրես Խորեն Հովանիսյանի 62-ը շնորհակալություն շատ մեր հյուրերին, վաղը Մանչեսթեր United Liverpool 20-0